Ողջույն սիրելի հետևորդներ ջան, այո, այսօր հերթական վլոգի օրն է, իսկ մենք շարժվում ենք դեպի Սրվեղի վանք։ Արշավականներով հանդիպում ենք ուրեմն Հայգյովիտի մշակույթի տան դիմաց, որտեղից էլ մենք շահունակելու ենք, ավելի ճիշտ սկսելու ենք մեր այսօրվա գեղեցիկ արշավը։ Ինձ այնտեղ սպասում են, նենց որ ես Արադը ինչ է, ինձ սպասում են այնպես, որ ես Արագ վազեմ երեխեքի մոտ, որ չուշանանք ու գնանք հրաշք Սրվեղ։ Գնացինք։ Ողջույն սիրելի հետևորդներ ջան, եկել ենք զրուցելու ձեր անունը։ Դե ինչ ընկերներ, մեր արշավը սկսել ենք, ինձանից առաջ են գնացել ժողովուրդը, այս ենց տենում եք, իրան գնում են, ես էլ պատում եմ, թե ոնց են գնում։ Մի խոսքով, այսքան մասը անցնենք անհետաքրքիր ճանապարհը, ու արդեն Սրվեղի ճանապարհին կմիանանք ու կշարունակենք ձեզ ցույց տալ ամեն ինչ։ Մի խոսքով չենք մոռանում ինչի համար ենք սենց ղժկոտած քինեմ անձրևի տակին բարձանում ենք Սրվեղի վանք։ Լավ դիանց կենա 100%։ Այդ երկուս իմար էր մենակ լավ անցկենալը։ Եկեք, եկեք, դեռ ճանապարհի կեսն ենք, ժամը 11:55-ը 52, լավ, ու սենց մենք վեկոխած քինում ենք անձրևի տակին։ Ձեր տրամադրությունը, ժողովուրդ։ Խիզ մենակ դու պատասխանը միշտ։ Ժողովուրդ, ձեր տրամադրությունը։ Բարենպաստ։ Նախնական կարծիքը դրական էմոցիաներով լեցուն աշխավ է։ Այո։ Մագերտել մեր Աշոտը, որի համար շատ շնորհակալ ենք, դրան գորդի ենք։ Ես էլ եմ շնորհակալ Աշոտին, լավ տղայ ասում են։ Մի խոսքով, ճանապարհի կեսը անցել ենք, մնում այն մյուս կեսն էլ անցնենք ու հասնենք չքնախ Սրվեղին։ Ահա, երկար բարակ խոսալով, քայլելով հասանք վերջապես Սրվեղի վանք, մեզ մնացա ընդամենը 100 մետր, սենց եկել ենք, ովքեր են հոգնած։ Այսինքն բոլորը, շատ հետաքրքիր օր ենք ունենալու, ես դա խոստացել եմ շատ շուտվանից ու հիմա էլ եմ հաստում, որ այո, շատ հրաշալի, այնվախ ստեղով ջուր էր գալի, հիմի կորել այդ ջուրը։ Մի խոսքով, մենք հասանք Սրվեղի վանք, հիմա գնում ենք հրաշք գեղեցկուհուն տենանք, խոսքը Սրվեղի մասին է։ Զարմանալու է, բայց մաքուր է տարածքը, աղբ բան չկա թափած, շատ լավ, արդեն իսկ երևի հասկացել ենք, որ չպետք է աղբ թափենք սենց Սուրբ վայրում, բայց դե, համենայն դեպս աչքովս չընկա, էնա լավ կա, ես զարմացա ախր։ Սենց կարուսելներ կա հետաքրքիր, այդտեղ հայտնի մարդկանց խոսքեր կա, որը վերաբերվում է հայրենիքին եւ ոչ միայն, այնտեղ զուգարանն է շատ հարմար ձևով սարքած, այնտեղ մարդիկ արդեն հասկացել են այդ ինչի համար օգտագործում են։ Մի քիչ հետո հասնում ենք Սրվեղի վանքին։ 5 4 3 2 1 Նայեք, հրաշքություն, հրաշք, մեր չքնախ հրաշք Սրվեղի վանքը, մեկ էլ ստեղ եղել էի 5 տարի առաջ, ծառայությունից առաջ ու էլի առաջ։ Մոմ կվառենք, միջև մեր մնացած արշավի մասնակիցներն էլ գան, հիմա մտնում ենք ներս, սենց գեղեցկություն, նայեք։ Այս հրաշալի եկեղեցին Սրվեղի վանքն է, մեզ է ժառանգվել 13-րդ դարից, այս կիսավեր վանական համալիրը կառուցվել է կաթի ու ձվի խառնուրդով, թրծած աղյուսից, գտնվում է Տավուշի մարզի Այգիհովիտ գյուղից 3 կիլոմետր հարավարևմուտք, Խաչի տակ կոչվող վայրում։ Մենք արդեն Սրվեղի վանական համալիրում ենք, շատ հրաշալի տեսարան, շատ հրաշալի վայր, որը ես շատ եմ սիրում, անպայման 5 տարի առաջ եմ մեկել եկել այստեղ, բայց կար ժամանակ, որ ամեն կիրակի գրեթե գալիս էի ես հրաշք վանքը տեսնելու համար, մի քանի րոպե նստում հանգստանում էի ու արդեն շարունակում ճանապարհս, որտեղ որ գնում էի։ Միջև տեսանյութը շարունակել ուզում եմ ձեզ առաջարկեմ, որպեսզի փոքրացնեք տեսանյութը, ներքևում կգտնեք բաժանորդագրության կոճակ, սեղմեք, ջարդեք, փշրեք այդ կոճակը, այն դարձրեք մոխրագույն ու բաժանորդագրվեք իմ ալիքին, ինչպես նաև մի մոռացեք միացնել զանգակը, որպեսզի առաջինը տեսնեք իմ էջում տեղադրված տեսանյութերը։ Այ հիմա շարունակում ենք, արեցիր
դե գնացին։ Մի տեղեկություն հիշեցի ինքներ, ասում են, որ չքնախ սրվեղի գմբեթին եղել է ոսկե խնձոր, որը հակառակորդի կողմից թիրախավորվել է ու ընկել է ներքև, ու դրանից հետո ոչ ոք չի գտել դա։ Չգիտեմ որքանով է ճիշտ, որքանով ոչ տեղեկությունը, բայց ասում են, չգիտեմ, բայց հաշվի առնելով, որ 13-րդ դարի կառույցը է չքնախ սրվեղը, արդեն ասում է, որ շատ հրաշալի ու փրկիչ ուժ ունի այս եկեղեցին, վանական համալիրը։ Ես հավատում եմ այդ տեղեկությանը, որ ինքը ունի փրկիչ ուժ ու մարդիկ կան, ես լսել եմ, որ հիվանդությունով եկել են այստեղ աղոթել ու իրենց հիվանդությունը բուժվել է։ Դե ինչ, շարունակում ենք մանգալ չքնախ սրվեղի տարածքով, այն 13-րդ դարի կառույց է և տեսքը գրեթե այդքան էլ լավ չի պահպանվել, կան ավերակներ, բայց դե մեր ընկերները միացել են հենա մեզ արդեն ու տեսնենք ինչ են բերել ուտելու։ Եկել ենք, տեղավորվենք ու գինի ելենք։ Հա գինին արդեն տեսա, որ պացիր արեն։ Լավ, դուք պանք անեք, իպր նորա պացանում։ Ով սպիտակ շորը հակել եք մոտիկ։ Գարմիր, ապես։ Գարմիր, չոր։ Դա ծարադա։ Հա ես տրել։ Հոլա շենքացնեք ինք Իջևանի գինու օղու կոնյակի կոմբինատ։ Thank you։ Ու ոչ, բայելի ինչ։ Պահածո։ Պահածո, ջեմ, պոպոկի մուրաբա, բադրջանի սալատ, պամիդորով, կծու, ոչ կծու։ Ախորժակ։ Ախորժակ։ Տենսար համը։ Ասա, քանի աշխատող ունի, ինչքան աշխատավարձեք ստանել։ Չգիտեմ։ Այ լավ։ Էդ էլ մյուս դասին, դրա մասին հաջորդ դասին։ Բայց եկեք ծանոթանանք, էլի։ Ես Աշոտն եմ, մամիցերը, կրկին Աշոտ, բայց ես երաժիշտ եմ, կամպազիտր ու առանջիրովշիկ։ Այդքանը նոր հորինեց, որ ինքը կամպազիտր է։ Կամպազիտր եմ։ Լավ, ես Աշոտն եմ, գիտեք, արդեն։ Ես Սվետան եմ, տենց սիրի զբաղում չունեմ։ Ապրես, աղբորնակաշեմ։ Ես Մերին եմ, սիրում եմ զբաղվել նկարչությամբ։ Դուք։ Ես էլ եմ Մերին, սիրում եմ ազատ ժամանակ գիրքը կերցել։ Ես Վահագն եմ, առանձնապես ասելու բան չկա։ Ապրես։ Ես Նանեն եմ, սիրում եմ մարկասներ վերուկը։ Ահա, մենք զգացինք, էլ։ Դուք։ Ես Արփին եմ, ես ամեն ինչով զբաղվում եմ։ Արփին լավ պատրաստված է, ձեռնոցնի։ Լսենք իրար, էլի խնդրում եմ, ստեղ են տուտը կգնա, են տուտ։ Ես Մերն եմ, սիրում եմ ֆուտբոլ։ Ես Կարենն եմ, սիրում եմ սպորտ։ Ինչ սպորտ։ Գլոբալավումով կարատե։ Այո։ Ես Սակնեմ զբաղվում եմ ռեմբո։ Էսակ զգանք, դու ոնց ես զբաղվում ռեմբո։ Պատմի դե Մարիան ջան։ Դե ուրեմն գնաց։ Բանը, ես Մարիան եմ, երգում եմ, всё երգում։ Ես էլ Մարիամն եմ։ Ես ուզում եմ գտնեմ ինձ։ Աշոտը քեզ գտելա։ Ի դեպ։ Ծանոթացանք, ես մեկա չեմ հիշում ով ովա եւ ինչ ասա։ Ես ուրեմն ճանաչում եմ իաստեմ։ Այո, ես մենակ իմ քրոջը գիտեմ, որ ինքը ոչ կարող չի զբաղվում։ Ուից։ Լավ, այսքանը։ Այո, չի անչափաստ վիդեոյի անչափաստները չեն խմում, կանջատեմ նոր։ Անչափաստները չեն խմում գինիկ։ Չափաստության շեմը սարքել են 26։ 28։ 25 է, իթ լավ, 25։ Всё լավ, գինին լցնում ենք։ Դնում եմ այսպես։ Անկեր ջան գինի։ Հա, անկեր ջան գինի։ Ու մերախոսը ջրակայուն չի քաշեք տակիցը։ Բա գինակայուն։ Գինակայուն չի։ Համո, գինո։ Գինո։ Բարի է։ Աշո, եկա, եկա, դիելեմ քալի։ Նանա, բահագի դանակը։ Դանակը։ Չասեմ երեք ջան, շատ ուրախ եմ, որ կազմակերպեցի։ Չի տալի։ Թե չէի գալու։ Ահա։ Որ այդ պլաններ ունենայի, ողջ առողջ։
Հա, լավն էր, լավ կենացեր, շնորհակ, եկեք, ողջ արեք, վա։ Ուժեղ կենացեր, ընդիել ժողովուրդ կա։ Բայց դե ոնց որ ասեց։ Ողջ առողջ։ Խաղեն խաղանը։ Գործողության տեղը, ժամանակը, ձևը, չափը, քանակը ցույց տվող բառերը։ Խաղը հայոց լեզվից, ոնց որ սաղը գերմաներեն ենք անցկցել, չենք կարում։ Մի հատ եք արդա։ 9-ը։ Ինչ խոսքի մաս են ներկայացնում գործողության տեղը, ժամանակը, ձևը, չափն ու քանակը ցույց տվող բառերը։ Որն է։ Ես չունեմ, ես գիտեմ որն է, բայց չեմ ասում։ 93-ն ու մոտա։ Ու մոտա 93-ը։ Ինչա։ Այո, իհարկե։ Տեղի, չափի, ձևի, մակբայ։ Այս երկար խաղի ընթացքում հաղթող ունենք, առաջի հաղթողը, ըհը։ Հաջորդը հելե իմնա։ Ինձ թվում է քանի հետ ասես, եթե չգիտեն, չգիտեն։ Ուզում է 150 հետ ասես։ Երկրորդ հաղթողը։ Էլի տեխնիկ անելքանը։ Այո։ Ես չէ մոնտաժով էլ կարայի դնեմ։ Երկու հոգի դեռևս արժևում տեխնիկոմի անունը բարձրեմ պահում։ Հիմա տենակ Բրյուսովի անունը պերսեր կպայեմ, թե չէ։ Գնաց։ Իմ հայոց լեզուն ես պարապել եմ ընկեր Ազատյանի մոտ։ Ես լավ եմ գիտեմ լեզուն։ Որն է ամենատարածված գոյականակերպ վերջածացում։ Ությունն է։ Ություն, չէ։ Որն է ամենատարածված։ Ընկեր Ազատյան, ապրես, եթե նայում ես։ Ավ ճիշտ ապրեք։ Ինչպես է կոչվում յուրաքանչյուր մարդու ձեռքով գրելու ոճը։ Քարերտի։ Ձեռագիր։ Ձեռագիր, չէ։ Նորից ապրեք ընկեր Ազատյան։ 30 բաղաձայն եւ հաղթող է ճանաչվում Բրյուսովի պետական համալսարանը։ Այո։ Ես պրծան։ Ինձ էլ հետաքրքիր չի ծեր խաղացի։ Եվս մեկ հաղթող մասնակից, իրական դպրոցից, կեցես։ Ցուցադրման գլխավոր հովանավորն է Իջևանի գինու կոնյակի գործարանը։ Ոնց որ ինչ որտեղ երբեն լի։ Երաշտական դաթար։ Ստոպ, ստոպ, նամ յաշիկ։ Եվ արա մոռացանք, եւ երաշտական դաթար։ Ելույթ է ունենում Հատիկ բենդից այս տղեն։ Շուտով։ Մերսի։ Մոռացանք։ Այսօր դու։ Տիշնա в площадке։ Դե ինչ, սիրելի ընկերներ, մենք մեր արշավը վերջացրինք, այսենց հավաքել ենք, ինչ թափել ենք մեր հետևից ու տանում ենք հետներս համապատասխան վայր։ Դե գիտեք, համապատասխան վայրը աղբի աղբամանն է։ Մաքուր պայենք մեր բնությունը, իսկ ձեզ շնորհակալություն եմ հայտնում, որ հետևեցիք մեր վլոգին միջևերջ։ Հա, վերջում ուզում եմ ասել ընկերներ, եթե հավանեցիք տեսանյութը, ապա դրեք լայք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա վիդեոները։ Ես ձեզանից շատ շնորհակալ եմ, որ հետևեցիք միջևերջ, կհանդիպենք։ Ողջույն սիրելի հետևորդներ ջան։ Եկել ենք զրուցելու ձեր անունը։